Երեկ Բաղրամյան 26-ում մեկնարկած ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստի շարունակությունն այսօր էր Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը դիմավորեց հյուրերին, լուսանկարվեց և առաջնորդեց նիստերի դահլիճ, ապա բացման իր ելույթում նշեց. Չեմ կարող չնկատել, որ ինչպես մեկ տարի առաջ, երբ մենք հյուրընկալում էինք միջկառավարական խորհրդի հերթական նիստը, այնպես էլ այսօր Հայաստանը բախվում է իր անվտանգությանն սպառնացող լուրջ մարտահրավերների։ Մեր տարածաշրջանը ներքաշվեց լարվածության նոր փուլի մեջ, որը ցավոք հանգեցրեց մարդկային հերթական կորուստների։ Դրա պատասխանատվությունը կրում է Ադրբեջանը, որի ռազմական սադրանքներն ուղղված են մեր երկրի տարածքային ամբողջականության խախտմանը և 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի երակողմ հայտարարություններով ձեռք բերված պայմանավորվածությունների վիժեցմանը։ Սա վարչապետի կողմից տիրող իրավիճակի առաջին արձանագրումն էր, իսկ հաջորդը վերաբերում էր համավարակի հետևանքով առաջացած լրջագույն խնդիրներին։ Գրեթե 2 տարի է աշխարհն ապրում է ամեն օր հարյուրավոր մարդկանց կյանք խլող համավարակի պայմաններում, ինչը ի ցույց դրեց տարբեր երկրների առողջապահական համակարգերի խնդիրները և դրանք լուծելու անհրաժեշտություն պարտադրեց։ Խոսքն առաջին հերթին դեղագործական ոլորտի մասին է։ Կարծում ենք, որ երկարաժամկետ հեռանկարում ռազմավարական նշանակություն ունեցող դեղամիջոցների ապահովումը, միտված գործողությունների ծրագրի հետևողական իրականացումը թույլ կտա ձևավորել դրանց արտադրության ողջ ցիկլը և բարձրացնել մեր պետությունների ինքնաբավության մակարդակը։ Այս համատեքստում Փաշինյանը արձանագրեց նաև, որպես 2 տարի աշխարհը կատվածահար անող համավարակի հետևանք, քաղաքացիների ազատ տեղաշարժի սահմանափակումները և հանրային առողջության պաշտպանության նպատակով ձեռնարկված միջոցառումները ընդհանուր առմամբ բացասաբար են ազդել տնտեսության շատ ճյուղերի ակտիվության վրա, բայց և այնպես վերջին ամիսներին առևտրի տեմպերի աշխուժացումը նկատելի է։ Հայաստանի և ԵԱՏՄ երկրների միջև արտաքին առևտրաշրջանառությունը 2021 թվականի հունվար-սեպտեմբերին, իսկ 2020 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 12.8%-ով։ Հայաստանից ԵԱՏՄ երկրներ արտահանման մատակարարումների ծավալն այս տարվա 9 ամիսներին աճել է 27.8%-ով։ Ուրախ եմ արձանագրել, որ աճը գրանցվում է ԵԱՏՄ բոլոր գործընկերների գծով։ Դեպի Ռուսաստանի Դաշնություն արտահանումն աճել է 27.4%-ով, դեպի Բելարուս 19.2%-ով, դեպի Ղազախստան 89.5%-ով, դեպի Ղրղստան 48%-ով։ Զարգացման ինչպիսի հեռանկար ու ինչ խնդիրներ են դնում ԵԱՏՄ անդամ պետությունները, ահա այս կապակցությամբ քննարկվեց գերատեսչությունների աշխատանքի ազգային մակարդակով թեստավորման և համաձայնեցման, ինչպես նաև բեռնափոխադրումների թվային կառավարման խնդիրը, որը թույլ կտա կրճատել ֆինանսական ծախսերը և պարզեցնել մաքսային ընթացակարգերը։ Որոշվեց ստորագրել նաև ԵԱՏՄ պետությունների միջև վարկային պատմությունների փոխանակման մասին համաձայնագիր, ինչը նշանակում է, որ միության անդամ հանդիսացող պետության ցանկացած բնակիչ հնգյակի տարածքում կարող է վարկ վերցնել առանց ավելորդ բարդությունների։ Արժե արձանագրել, որ այս ժամանակահատվածում մենք 24%-ով ավելացրել ենք նաև երրորդ երկրից ապրանքների ներմուծումը։ Ես կառաջարկեի այլ երկրներից ներմուծումը փոխարինել ԵԱՏՄ տարածքում ապրանքաշրջանառությամբ։ Վստահ եմ, որ ունենք հարուստ ռեզերվ։ Բացի այդ, համավարակի հետևանքով աշխարհում լայնորեն տարածվել է էլեկտրոնային ապրանքաշրջանառությունը։ Մեր գնահատմամբ մինչև 2025 թվականը ամբողջ առևտրաշրջանառության 1/3-ը կիրականացվի էլեկտրոնային եղանակով։ Այդ պատճառով ԵԱՏՄ տարածքում ինտերնետային առևտրի զարգացումը չափազանց կարևոր է։ Այդ նպատակով պետք է մտածել ապրանքների ներմուծման մաքսատուրքերը վերացնելու ուղղությամբ։ Իսկ Ռուսաստանի վարչապետի ելույթի մեծ մասը կորոնավիրուսի ու դրա դեմ պայքարի, ճանապարհորդիր առանց COVID բջջային հավելվածի ու Սպուտնիկ պատվաստանյութի հասանելիության մասին էր։ ԵԱՏՄ հնգյակի բոլոր երկրներում պատվաստանյութը հավասարապես պետք է մատչելի լինի, հայտարարեց Միխայել Միշուստինը, ապա անդրադարձավ նաև գործընկեր պետությունների հետ իրականացված աշխատանքներին։ Համավարակն ապացուցեց, որ ԵԱՏՄ անդամ պետությունների միջև գործակցությունը կայուն է, անգամ ամենաբարդ իրավիճակներում։ Մեր երկրների տնտեսություններն աստիճանաբար վերականգնվում են։
Այս տարվա 9 ամիսների ցուցանիշներով առևտրաշրջանառությունն աճել է ավելի քան 30%-ով։ Արտահանումը դեպի երրորդ երկրներ ավելի քան 40%-ով, իսկ ներմուծումը ավելի քան 25%-ով։ Մենք ամբողջովին ապահովում ենք գյուղատնտեսական որոշ ապրանքների պահանջարկը, շաքարավազ, ցորեն, բուսական յուղ եւ այլն։ Ապրանքները, ծառայություններն ու աշխատուժը ազատ տեղաշարժվում են։ Այսպիսով ԵԱՏՄ միջկառավարական երկօրյա նիստն այսօր ավարտվեց։ Ընդունվեցին բազմաթիվ որոշումներ, որոնց մեծ մասը վերաբերում էր ԵԱՏՄ տրանսպորտային միջանցքներին ու երթուղիներին, նավիգացիոն համակարգերին ներդրմանն ու լոգիստիկ ընթացակարգերին։ ԵԱՏՄ միջկառավարական խորհուրդն այս տարի այլևս նիստ չի գումարի։ Հաջորդը կլինի 2022 թվականի հունվարին Ղազախստանում։ Ձյանադավցյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։